ծնվել է 2002 թվականի հունվարի 28-ին, հենց հայոց բանակի օր է։ Շատ աշխուժ, ճարպիկ, շպիտով երեխա էր։ 2008 թվականին ընդունեց Դողսնի միջնակարգ դպրոցը, սկզբում շատ լավ է սովորում, շատ ուժեղ ընդունակություն ուներ մաթեմատիկայից, շատ ուժեղ էր, ռուսերենը շատ սիրում։ Հետո մեծանալով իր սերը գնաց դեպի սպորտը։ Անցած տարի ավարտեց դպրոցը, հուլիսի 30-ին զորակոչվեց բանակ։ Ծառայում է Մեղրիի լիճք զորամասում։ Սկզբում շատ գոհ էր իրա, միշտ չի բողոքել, գոհ էր ծառայությունից, ասում է շատ լավ, նորմալ է։ Հետո սկսվեց պատերազմը, ասեց մամ, մեզի տագնապով հանել են Մեղրիի դիրքերը։ Ասեց, բայց ոչ մի վտանգավոր բան չկա, չվախենաս, մեր մոտ այդքան բան չի, վտանգավոր չի, չվախենաս, մամ ջան։ Իր ասելու հաջորդ օրը Արտակից Ջաբրայել տանելը մեկ եղավ, տարան հաջորդ օրը Ջաբրայել։ Ես չէի իման, որ իրան տայել են Ջաբրայել իշխանացոր։ Պատահական փոքր տղայիցս լսեցի, որ Արտակին տայել են իշխանացոր։ Դե բնական է, իմ վիճակը ընդամենը 2 ամսվա։ Ծառայողին տայել են, ոչ մի փորձ չուներ, դեռ զենք չէր տեսել։ Սկզբում շատ վատ էի, շատ, հետո իմացել է, որ իմ լսել են, զանգեց, էլի մամ ջան, չվախենաս։ Ես իշխանացորում եմ, մամ ջան, շատ սիրում տեղը, սիրահարվել էր իշխանացորի բնության վրա։ Ասում է Դողսից հետո իշխանացորն է, մամ ջան։ Մենք մինչև պատերազմը որոշել ենք, որ գնայինք իր մոտ, դարել ենք նույնիսկ քննարկում, թե իրեն ինչ պետք է տանենք, այդ ընթացքում ինչ պիտի անենք, ինչքան պետք է մնանք, բայց երբ որ սկսեց պատերազմը, հոկտեմբերի 2-ին տեղափոխեցին Ջաբրայել, փոքր եղբայրս էլ առաջին իմացել, ես իր տրամադրությունից հասկացա, հետո ինձ ասեց, մենք որոշել ենք մամայից չասենք, բայց ասեցինք մաման զգացել էր էլի մեր տրամադրությունից, մեր հոգեվիճակից։ Բայց ամսի 17-ին Արտակը զանգեց, շատ տխուր էր, բոլորին է զանգել, բայց ոչ մեկ չէր նկատել, հիմա էլ որ խոսում եք, ասում են, մենք չեք նկատել, որ Արտակը նեղված էր, բայց ես զգացի, նեղված էր, իրան նման չէր, ինքը էլ կատակ չէր անում, ես կատակ եղամ, ինքը չես ծիծաղամ, ասում է, յար, չես կարեմ ծիծաղես, ասում է, չեմ, մամե, չեմ կա, ծիծաղս կորել է։ Ասեցի, բալես գիտես, ասի առաջվա, ես արդեն զգում եմ իրան կորցնելու այդ զգացմունքը կար իմ մեջ, արդեն զգում եմ։ Ասի, բալես, էլի դու գալու ես մեռնեմ կյանքիդ, էլի մենք առաջվա մենք լինելու, մենք շատ գործեր ունենք անելու, քեզ սպասում եմ իմ թագազի, ասես մամ, բայց չգիտեմ այդ օրը կգա թե չէ։ Դրանից հետո զանգում ա հորը, զանգում ասում ա պապաս մամ, մեռնելուց պրծանք, սնայատ ընկավ Ուրալի հետ կապուտին չտրաքեց, մենք իջանք փախանք։ Հայրն ասում ա Արտակ, հեռու փախեք, չեմ ասել, ավտոյից հեռու փախեք, ինչքան կարում եք հեռու, մեքենաներին են խփում, դու չեք իմանում, որ մեքենաներին անդադ խփում են։ Ասում ա պա հեռու ենք արդեն, մի 100 մետր հեռու ենք, իրանք այդ ժամանակ երեխեքը վախից բարձրացել են սարի հետ բլուրը։ Այդ անգրհագետ Արսենը իրանց ջոկի հրամանատարը նորից 15 րոպե հետո նույն սխալը, ճակատագրական սխալը կրկնում ա, առանց վախենալու, այս 5, ինչ ասեմ, այս քաջերին, հերոսներին, այս 18-19-20 տարեկաններին Արտակս էր նորակոչիկ, եկել մի հատ արգիշտիկ այրած խմբից, բոլոր են մնացածը արդեն 5 ծառայողներ էին։ Նորից նույն ճակատագրական սխալը կրկնում ա 10-15 րոպե հետո, մոտավորապես 5-ին կամ 5-ից 10 ա եղել դեպքը։ Կանչում ա նորից հրամանատարն, որ նստեք մեքենա, նահանջ տանք, ընդամենը Իշխանաձոր, որը 5 կիլոմետր ա հեռու լինում ամենաշատը տեղից, այդ դեպքի վայրից։ Նստեք, որ նահանջ տանք։ Ես հիմա չգիտեմ, այս երեխեքը
ինչ պահա լինում, որ իրանք փրկվել են այդ նույն տեղից, այդ ավտոմեքենայից փրկվել են։ Ոնց է լինում, որ նորից գնում են նստում են, ինչ ձևով է այդ հրամանը տալիս, ինչ է լինում, չգիտեք։ Երեխեքին կանչում է հրամանա տալիս, որ նստեք մեքենան, մենք շարժվում ենք իշխանածով, նահանջ ենք հետ տալիս։ Որտեղ է լինում է ճակատագրականը։ Աթսեի հարվածից զոհվում են մեր 5 քաջերը, մեր հերոսները, Սերգեյը, Հարգիշտին, Արտակս, Հրաչը, Խաչիկը,